Այսօր մի թեմայի շուրջ եմ ուզում խոսեմ, որը որ ախր շատ է ծանրացել։ Անկեղծ ասեմ, էլի, ես ասենք ապաշխարել եմ 90-ականների սկզբին։ 90-ականների սկզբին գիտեք ոնց ենք մենք ապաշխարել։ Մենք Աստվածաշունչը ընդհանրապես չգիտեինք։ Երկու բառով ասում էինք ամեն։ Եթե մեկը գար ասեր, եթե կարտոֆիլ չուտես դժոխք ես գնալու, կասեինք ամեն ու ամոթու կարտոֆիլ կուտեինք, այդքան չգիտեինք խոսքը։ Բայց գիտես ինչն էր հետաքրքիր այդ 90-ականների սկզբին։ Տեսեք, Աստծո ժողովուրդը, մանավանդ այս սովետական խորհրդային միության ապաշխարած ժողովուրդը, փլուզումը հենց վերջացավ, այդ բումը սկսվեց, հա։ Գիտեք ինչն է հետաքրքիր։ Մենք խոսքը չգիտեինք, եկեղեցիները խոսքը չգիտեին։ Ով բարձանում էր բեմ, ինչ խելքին բրդեր ասում էր։ Հա, ուշտենց, որտեվ ոչ մի ուսուցիչ չունեին, ապաշխարում էին Աստծո սերը, լցվում էր, խոսացող չկա, մեկը մի բան պիտի ասի, թե չէ։ Ու բարձանում էին, սխալ բաներ չէին ասում, բայց ամեն մեկը ինչ կարես էր մտքին այդ ասում էր։ Ժողովուրդն էլ ամենն ասում էր, իրար հետ խոսալուց այնքան հետաքրքիր գիտեք ինչ կար, պարզություն, անկեղծություն կար, ու շատ մի հատ կարևոր բան կար։ Ժողովուրդը Աստծո խոսքը չգիտեր, բայց մաքուր ու սուրբ էր ապրում։ Հիմա գիտեք ինչա տեղի ունեցել։ Անցել է 30 տարի։ Ամեն մեկս դոկտոր պրոֆեսոր է Աստվածաշնչի։ Ամեն մեկը այսօր հավատացյալներից որ մեկին էլ հարցնես, եթե 10 տարի եկեղեցում արդեն 10 հատորանի գիրք կարա գրի Աստծո խոսքի մասին։ Գիտեք, բայց ինչն է խնդիրը։ Այն ժամանակ Աստծո խոսքը չգիտեին, բայց մաքուր էին ապրում։ Հիմա Աստծո խոսքը բոլորը գիտեն, բայց փոխանակ ավելի մաքրվեն, ավելի հակառակը մեղքը մտել է ամեն տեղ։ Հա, զարմանալու բան, որ իրար չհամապատասխանող բան է, հա, գնալով պիտի մաքրվի, որտեվ Աստծո խոսքը ինքը մաքրող խոսք է, սիրելիս։ Աստծո խոսքը նենց ուղակի խոսքեր չի, ինքը մաքրում է։ Երբ որ դու կարդում ես, ինքը քեզ սրբում է, բայց պարադոքս է, այսօր ավելի շատ է մեղքը մտել եկեղեցի, քան թե այն ժամանակ էր, որ խոսքը չգիտեինք։ Ու այսօր ես ուզում եմ մի թեմայի շուրջ խոսամ, որը որ շատ արդիական է այսօր։ Գիտես, որքան դու Աստծո մեջ բարձանում ես, այնքան քո մոտ պիտի մեղքը, այն մեծ մեղքերը արդեն էլ քննարկելու թեմա չի քո մոտ։ Որքան Աստծո մեջ աճում ես, քո մոտ արդեն գիտես ինչն է դառնում մեղք քո համար, որ հետ է սկսում ես կռվել, որ հանկարծ ուրիշի ունեցվածքին նայում ես, ասում ես կուզեի ունենայի։ Ու հետո հիշում ես մի ցանկացի ուրիշի ունեցվածքը, մի նախանձի ուրիշի ունեցածին։ Հա, բայց խնդիրը գիտեք որտե՞ղ է, որ շատ հավատացյալներ 30 տարիա, 20 տարիա Աստծո մեջ են, հələ ծխելու մասին են խոսում։ Հələ գալի ասում են հով ջան կաղոթես չծխեմ էլ։ Այսօրվա խոսքը գիտեք ոնց են վերնագրել, փոխի մեղքիդ մակարդակը։ Հա, մեղքիդ մակարդակը պիտի փոխես ես ու դու, պիտի մեր մեղքի մակարդակը պիտի փոխենք, հասկանում եք, եթե ես նոր եի ապաշխարել, այս ճահիճում է այստեղ։ Այսի ճահիճն էր աշխարհի։ Ես դրա մեջ էի։ Էս էի անում, են էի անում, են էի անում, են էի անում։ Գիտես ինչ, ես ամեն անգամ պիտի մի մակարդակ բարձրանամ, հա։ Պիտի տարին տարու վրա հետ նայեմ ու հասկանամ, որ մեղքի մակարդակը իմ մոտ փոխվել է։ Եթե այստեղ ապաշխարել եմ, հիմա արդեն 10, 20, 30 տարի է եկեղեցում եմ։ Հələ մորքուրիս աղջկան չեմ կարողանում ներեմ, որովհետև դպրոցում գրիչս գողացավ։ Իմ մոտ մի բան են չի։ Մեր մակարդակը պիտի գնալով բարձրանա մեղքի մակարդակը, գնալով իջնի, մեր մակարդակը գնալով պիտի բարձրանա։ Աստծո մեջ, հա։ Այս տարբերությունը պիտի լինի, չենք կարող համ մենք Աստծո մեջ բարձրանանք, կամ մեղքի մակարդակը բարձրանա։ Հա։ Ոչ էլ կարանք համ մենք իջնենք, համ էլ մեղքի մակարդակը իջնի։ Տենց չի լինում։ Դու ինչքան Աստծոց հեռանում ես, այնքան մեղքի մակարդակը բարձրանում է։ Ինչքան Աստծո մոտ մոտենում ես, քո մոտ պիտի բան փոխվի։ Եթե մոտենում ես, տենում ես մակարդակը չի փոխվում մեղքի, ուրեմն մի բան են չի։ Ուրեմն այդքան էլ չես մոտենում։ Պիտի տարին տարի վրա փոխվի քո մոտ մակարդակը։ Դա չես կարա, չգիտեմ, ամբողջ 30, 20, 15, ինչքան ուզում ես, տարվա մեջ հələ հայհոյելու հետ կռիվանես, որ էլ չհայհոյես։ Ասա քրիստոնյայի վայել բան չի։ Մենք սրա մեջ կանչված չենք, սիրելիս։ Մենք պետք է ամեն ինչում գնանք առաջ։
Եթե առաջ քո համար ասենք, չգիտեմ, նարկոտիկներ մեղ կամ անառակություններ մեղ, հիմա քո համար պիտի մեղ կլինի հարևանի ունեցվածքին նախանձելը։ Հիմա քո համար մի տարի հետո պիտի քո համար մեղ կլինի Աստվածաշունչ չկարդալն ու չաղոթելը այսօր։ Ես ու դու պիտի մեր մեղքի մակարդակը փոխենք ոչ թե դեպի վերև, այլ դեպի ներքև։ Նորմալ չի, ել եմ ասում, որ 20 տարվա հավատացյալը հələ չի կարում ների ինչ որ մեկին։ Այդ նորմալ չի, բա 20 տարի ուր ես գնում դու։ Եթե դու 20 տարի եկեղեցի ես գալի ու հələ մինչև հիմա կեսուրի չես կարում ներես։ Ինչ իմաստ ունի քո եկեղեցի գալը։ Այս վերջերս մի քուրի հետ էի խոսում, ասում է YouTube-ով քո քարոզն եմ նայում, մեկ էլ քարոզի մեջ ասում ես, եթե ինչ-որ մեկին չես կարում ներես, հենց հիմա զանգի 2 բառ հետը խոսա։ Ասում եմ ու ես մտքումս մտածում ասում եմ, Գոր ջան, այնքան հեշտ ես ասում, ոնց զանգեմ իմ 20 տարվա մեռած կեսուրին։ Ասում եմ մեկ էլ դրոպեն դու էլ ինտերնետ YouTube-ի մեջ ասցիր, հիմա դու կասես ոնց զանգեմ 20 տարվա մեռած կեսուրիս։ Ու ասում եմ մեջս մի բան, փախավ ասում եմ, կենթանի էր ինչ էր, չիմացա ասես պոկվեց գնաց։ Ու ներեցի, որ չէի կարում ներեի կիսուրից։ Ինչա պարտադիր պետք է Աստված երկնքից իջնի, քարոզիչի շուրթերը օգտագործի, որ քո սրտին բանասի, որ դի թողի գնա։ Բա 20 տարի որ եկեղեցի ես գալի, երբ ո՞նց չես կարում ներես այդ խեղճ կնգամ, որ արդեն 20 տարի է մեռել է։ Բայց քեզ եկեղեցի գալի։ Հա հասկանում եք, չէ՞ ինչի մասին եմ ասում, սիրելիս։ Եկեղեցին ախր այնտեղն է, որտեղ որ ամեն գալուց մեր մոտ բան պետք է փոխվի։ Մի մտածի հենց քեզ եմ ասում, բոլորին եմ ասում։ Բոլորին է սա վերաբերվում։ Ոչ միայն մեր եկեղեցուն, ոչ միայն մեզ հիմա ինտերնետով լսողներին, բոլոր հավատացյալներին է այս վերաբերվում։ Գիտեք, քրիստոնեությունը բան չի, եկել եմ ցուցադրեմ, որ ես եմ հավատքի մեջ։ Հեսուն ասում է կողմնորոշվեք հիմա կամ գալիս եք Տիրոջ հետևից կամ գնացեք ձեր աստվածներին պաշտեք, ում ուզում եք պաշտեք, բայց դերասանություն մի արեք։ Մենք պետք է ամեն օր մեր մոտ բան փոխվի։ Ամեն անգամ, երբ որ հետ եմ նայում, գիտես, ամեն անգամ, երբ որ հետ եմ նայում երեկվա գորին ու այսօրվա գորին, ես պետք է առավելություն ունենամ երեկվա գորից, եթե չունեմ խնդիր է։ Ես չեմ կարող, գիտեք, կապ չունի, որ 10, 20, արդեն 20 տարի համարյա հովիվ եմ։ Այդ կապ չունի, որ ես 20 տարի հով եմ, 20 տարին ունեմ։ Եթե ես հետ եմ նայում ու 5 տարի առաջվա գորից լավը չեմ, ուրեմն ամոթ ինձ։ Ուրեմն ես իրավունք չունեմ հովիվ լինեմ։ Եթե մի տարի առաջվա գորից լավը չեմ, էլի ամոթ ինձ։ Հա ես պետք է Տիրոջ մեջ աճելով, աճեմ նաև, այսինքն նվազեմ նաև մեղքի հետ մակարդակում։ Հա, աճեմ սրբության մեջ։ Եթե այս տարբերությունը չկա, դա լավ չի։ Բայց ինչ եմ անում ես։ Ես չեմ կարող, գիտեք, մի անգամից իդեալական լինեմ։ Ես գնալով սրբվում եմ, բայց այդ սրբվելու մեջ պետք է մեղքի մակարդակը մեր կյանքում ընկնի։ Եթե գնալով չի ընկնում, ուրեմն խնդրեմ կա մեր մոտ։ Ուրեմն այդքան էլ չենք ճանաչում Տիրոջը, այդքան էլ չենք գնում իր հետևից։ Եբրայեցիների 12-րդ գլխում տեսեք ինչ ասում հեղինակը, 14 խոսքը։ Հետևեք խաղաղության բոլորի հետ եւ սրբության, որ առանց դրա ոչ ոք Տիրոջը չի տեսնի։ Ասում է հետևեք սրբության, թե չէ առանց դրա ոչ մեկ Տիրոջը չի տեսնի։ Այսինքն պիտի գնալով սրբվես, որ Տիրոջը տեսնես։ Եթե չես սրբվում գնալով, խոսքը ասում է Տիրոջը չես էլ տեսնի։ Հիմա դու կասես, այնքան հեշտ ես ասում, բաներ կա, որ չենք կարող թողենք։ Ոնց թողեմ։ Հա, լինում է, չէ՞ դեպքեր, որ մարդը մոտենում ասում է, մի հատ աղոթեք, էլի չեմ կարող, ես ինչ բանը թողեմ։ Այսօր այնքան հետաքրքիր իրավիճակ էր, ինձ մի հատ տղա է գրում։ Գիտեք ինչ, որտեղից է գրում, գնացել է ջրի մկրտության, նոր է ապաշխարեմ, 2-3 ամիս է, իր հետ հա գրվում ենք։ Ինձ հա խորհուրդները հարցնում, գրվում է, եկանք հասանք ջրի մկրտությանը։ Հիմա, հենց հիմա չէ, այսինքն 3 ժամ առաջ գրում էր ինձ։ Հովիվ գոր, ես հիմա ջրի մկրտության տեղն եմ։ Ասում է, բայց հիմա չգիտեմ մկրտվեմ թե չէ, ասում եմ, ինչ է նշանակում չգիտեմ։ Դե հələ մեղքեր ունեմ, չգիտեմ ոնց անեմ, բա որ հանգարցերի մեղան չեմ։ Ասում եմ, ջրի մկրտությունը նշանակում է մեռնես աշխարհի համար, ապրես Հիսուսի համար, պատրաստ ես կյանքդ տաս Հիսուսին, ասում եմ, հա, ասում եմ, դե մտի ջուրը։ Գնա մտի ջուրը, ասում եմ, բայց աղոթի սկզբից ասա Տեր Աստված, ուզում եմ մտնեմ ջուրը, այս հին անունը չեմ ուզում տանում, այս ինչը մեռնի,
որ ընդես դուս գամ մաքուր նոր մարդ։ Աղոթի ու մտի ասում եմ։ Ու ասա Տեր Աստված նենց արա որ դուս գամ զզվեմ իմ մեղքերից։ Ախր վախենում եմ, բա որ չանեմ։ Գրում է 10 րոպե իրար հետ զրուցեցինք, վերջը մարդը որոշում կայացրեց, մի կես ժամ հետո ֆոտո ուղարկեց մկրտության, որ որոշեմ մտել է մարդը։ Պիտի բան փոխվի մեր մոտ, հա? Չի կարա թրջված չոր մեղավոր մտնի, ինձ դուս գա թրջված մեղավոր։ Ինչ կփոխվի, ջուրն է մտել, թրջվե դուս է եկել։ Պիտի ինչ որ մի բան մեռնի մեր կյանքում, հա? Այս մեղքի կյանքը պիտի մեր կյանքում մեռնի։ Պիտի քայլ անես, չես կարա Իրանյան։ Ես հիմա մի քանի քայլ եմ գրել, ոնց փոխես մեղքիդ մակարդակը, ոնց անես, որ մեղք չգործես, լավ, սենց ասեմ։ Ու առաջի քայլը, որ ճիշտ է քայլերը շատ են, ուղղակի խորհրդի կարգով ուզում եմ մի քանի բան ասեմ սիրելիս։ Որ պրակտիկ քո կյանքում կիրառես, որովհետև այնքան ենք լսել, չէ, պիտի սուրբ ապրես, պիտի մեղք չգործես, այնքան ենք լսել, բայց այդ մեղքը գալիս է կողքից այդեն Դե լավ, կանֆետա կերել իսենց, կամանց, զգուշ կպնում է քեզ, մինչև խաբար ես լնում, արդեն կանֆետը կերել ես, հետևից կուլոկն ես կերել, արդեն պակետն ես կերել, ենքան ես կերել։ Հիմա ես մի քանի բան եմ գրել, ոնց կարանամ կռվեմ այդ մեղքի հետ, հա, ու առաջինը, որ գրել եմ, դա ուխտ արա սիրելիս, ուխտ արա Տիրոջը։ Սաղմոս 76-ում ասում է 11 խոսքը, ուխտ դրեք և կատարեք, ձեր Տեր Աստծուն ամենքդ, որ նրա 4 կողմն եք։ Ուխտ արա Տիրոջը, ուխտը կտրում է կապը քո կապվածության հետ, քո կախվածության հետ։ Եթե ինչ որ մի բանի հետ կախված ես, ինչ որ մեկին կապված ես, ուխտ արա Տիրոջը։ Ուխտ արա ու ասել չեմ անի։ Ես ամեն ինչից, սիրելիներս, պարզ ասեմ քեզ, ամեն ինչից հրաժարվել եմ ուխտով։ Ինչ ուզում լինի, խմիչք լինի, սիգարետ լինի, թմրանյութեր լինի, ինչ ուզում լինի, ուխտով եմ հրաժարվել։ Կանգնեմ ու ասեմ Տեր Աստված, էլ չեմ անելու, երկրի առաջ քեզ ուխտ եմ անում։ Շատ բաներ ես ուխտ եմ արել ու հրաժարվել եմ։ Ու մինչև այսօր չեմ անում, գիտես ինչի, որովհետև պահում եմ իմ ուխտը։ Պահում եմ իմ ուխտը։ Խոսքը ասում է, ուխտ արեք, ուխտ դրեք և կատարեք։ Ամեն ինչից ուխտով եմ հրաժարվել։ Ամուսնական ալտարի առաջ էլ կանգնել ուխտ եմ արել երկրի առաջ, որ այս աղջկան վերցնում եմ ինձ կին, պրծավ, իրա հետ ենք մինչև մահը չբաժանի մեզ։ Այդ ուխտը ինձ պահում է, ինչքան էլ ուզում է հարձակում լինի, կարծում ես հարձակում չի լինի, ոնց կարա չլինի։ Ինչ կապ ունի, որ դու հոյվ ես, ավելի շատ է հարձակում լինում։ Խանութի կասիրից սկսած մինչև եսիմով վերջացրած։ Բայց ուխտ է ասարել, չէ՞, ով ուզում է հարձակվի, դու քո ուխտի մեջ ես, քո համար ավելի կարևոր է այն ուխտը, որ դու անում ես, քան թե այն առաջարկը, որ սատանան առաջարկում է։ Գիտեք ինչքան մարդիկ են գալիս։ Հովիվ ջան, մի հատ կաղոթես։ Չեմ կարող սիգարետը թարգեմ։ Գիտես արդեն 7-րդ անգամ է գալիս մոտդ։ Չեմ կարող թարգեմ այս սիգարետը։ Խմիչքը չեմ կարող թարգեմ։ Ընկերներս հետ էլի գնացի, չկարացա, դե ասենք չի կարող խայտարակ չի ելնելու։ Ուզում եմ իրանց ցույց տալ, որ տեսեք ես հավատացյալ եմ, բայց կարամ խմեմ։ Ինչ ցույց տալ, ինչ ապացուցեիր։ Հովիվ ջան, մի հատ կաղոթես, այս պիղծ սայտերը էլ չմտնեմ։ Ուխտ արա։ Ես ոնց է չեմ մտնում։ Ես կյանքում ոչ մի պիղծ սայտ չեմ մտել։ Ինչա, քեզանից վատ տղամարդ եմ։ Ոչ մի պիղծ սայտ ես կյանքում չեմ մտել։ Եղել է, որ ինտերնետում լինեմ, կողքից ինչ-որ վատ բան զգամ բացում, ինքը ոչ թե ես, բայց չեմ մտել նայեմ ինչա, կյանքում, ումից եմ վատ տղամարդ, բայց ուխտ ունեմ, բա ոնց պտի պահեմ, բա ոնց պտի երևա, որ ես Աստծունն եմ, բա ոնց պիտի երևա իմ ու կողքի հարևան Վարոդի տարբերությունը, եթե ես էլ իրա նման պտի պահեմ ինձ, ուխտ դրեք, չի ասում ուխտ դրեք, որ աշխարհը տնա դուք ուխտ արեցիք, ասում է ուխտ դրեք ու կատարեք։ Հոբը գիտեք ինչ ասում, Հոբիտ 31-րդ գլխում առաջի խոսում ասում է ուխտ արեցի աշկերիս հետ, որ կույսի վրա չնայեմ։ Աշկերիս հետ անգամ ասում է ուխտ արեցի։ Հա հասկացել է մարդը, որ այդ աշկերը մի հատ սիրուն աղջիկներն են վազելու են հետևից։
Մարդը կանգնել ու ուխտ արի աշկերի հետ։ Տեր Աստված, ես աշկերից հետ ուխտ եմ անում, որ ուրիշի վրա չնայեմ դաժե ցանկանալով։ Հիսուսը խեր ասում, եթե նայես ցանկանալով, իմացի արդեն արեցիր, ցանկացար։ Բրծավ, մեղքի մեջ ես։ Ուխտը այնքան հզոր զենք է, եթե կարաս ուխտդ պահես։ Ինչի չես կարող հրաժարվել մեղքից ուխտ արա։ Եթե չես կարող բամբասանքից հրաժարվել, ուխտ արա։ Ասա Տեր Աստված, ուխտ եմ անում քո հետ, հենց սկսեմ բամբասել, ես իմ ձեռով մի հատ տալու եմ երեսիս։ Ես ինձ կփագեմ։ Ավելի վատ դու քեզ փագես, քան թե հետո ուրիշ փակուղին գնես։ Մենք մի եղբայր ունենք, մեծ մասը ճանաչում եք։ Ինքը շաքար ունի։ Շատ բարձր շաքար ուներ։ Ուխտ արեց Աստծու հետ, ասես Տեր Աստված, ուխտ եմ անում քո հետ, էլ քաղցր չեմ ուտելու, շատ էր սիրում քաղցր։ Այս շաքարից բժշկվեց։ Հիմա շաքարը նորմալ է։ Բաշատակերությունն էլ է մեղ, բա ոնց պայքարես։ Եթե քեզ սպանում է այդ։ Ուխտ դրեք եւ կատարեք։ Ոչ միայն դրեք, այլ նաեւ կատարեք։ Գիտես, եթե այդ մի մեթոդն եմ ասում քեզ, հա, ոնց դեմ կանգնես մեղքին, ինչ որ մի բանի, որի չես կարող հրաժարվես։ Եթե ասենք ուժը, տղամարդկությունը չի երիքում ուխտդ պահես, շատ լավ մի հատ տարբերակ կա մեղքի դեմ պայքարելու։ Շատ լավ։ Գիտես ինչն է դա։ Սուրբ Հոգով աղոթելը։ Այնքան լավ տարբերակ է, երբ որ մեղքը քեզ հարձակվում է, սկսում ես լեզուներով աղոթել։ Երբ որ բերանդ բացում ես, ուզում ես անեցես ու սկսում ես խելո բելաբեշեդելո մալախելաբելերեշելո մալակալասայ, բայց չես կարող անեցես։ Երբ որ գնում ես, որ սիգարետը վերցնես, սկսում ես մախալոն բելախեդոնո մալախաշի դոնախալակամ։ Դե գնա վեկալ այդ սիգարետը, դրանով ո՞նց ես վերցնելու։ Երբ որ ուզում ես մտնես մի հատ սխայսայդ, մատը ցենց գնում է ու նախոդոնո մախունաշիլո խոմալախամ։ Всё, էլ մատը էլ զորով էլ պլաստիկակոպցիով չես կարող կպցնես այդ կնոպկային, որ այդ էջը բացի։ Հա? Այնքան ուժեղ է Սուրբ Հոգով աղոթքը սիրելիս։ Երբ որ մի խնդիր ես ունենում, երբ որ մեղքը հարձակվել է, զգում ես չես կարող դեմը պայքարես։ Այն մարդ ես, միգուցե թուլացել ես, չես կարող։ Թող տո Սուրբ Հոգին քո տեղը պայքարի։ Կարող է քեզնից վատ է հարցերը լուծելու մեղքի։ Կարող է որ աղոթեցիր Սուրբ Հոգով, Սուրբ Հոգին չգիտի ինչ հրճակում անի, որ մեղքի հարցերը լուծի։ Եթե դու զգում ես չես կարող, թող տո Սուրբ Հոգին խոսա։ Սուրբ Հոգուս լավելով կխոսա։ Հա? Ով կարա Սուրբ Հոգուս լավ խոսա։ Թող ազատագրի լեզուներդ։ Ընդհանրապես լավ կլինի լեզուները միշտ քո մեջ լինեն, միշտ խոսա Սուրբ Հոգով։ Այդ ինքը իներցիայով քեզ բերում է օրհնություններ։ Գիտես, Պենսիլվանիայի Սիդրոտի հաղորդումն էին նայում ես վերջերս։ Պենսիլվանիայի համալսարանը հավատացյալներին բերել էր, լեզուներով աղոթել է տվել ու ուսումնասիրություն արել։ Ու ինչ եզրակացության էին եկել, որ երբ որ դու հայերեն ես խոսում, քո լեզվով ես խոսում, այս ճակատային ուղեղը ինքը վառվում է, ինքը գործում է, շատ ուժեղ տաքանում է։ Հենց սկսում ես լեզուներով խոսալ, ուղեղդ քնում է։ Որտեվ դու չես խոսում, Տերն է քո ներսից խոսում։ Սուրբ Հոգին է խոսում, թող խոսա։ Պողոս առաքյալը դրա համար Կորինթացիների մեջ ասում է, երբ որ հոգով եմ խոսում, մարմինս ուղեղս անպտուղ է, որովհետև քնած է ուղեղը։ Երբ որ լեզուներով աղոթում ես, ուղեղը չի աշխատում։ Ուզում ես խնդիր լուծի ուղեղով, ուզում ես, չգիտեմ, ուրիշ բաներին նայի, երազի, ինչ ուզում ես արա, որովհետև Սուրբ Հոգին բառերը ծնում է լեզվիդ վրա։ Եթե դու գիտես ինչ էին գտել նաև, մի հատ բառ կա, ես այդ բառը չեմ կարողանում արտասանեմ, հեսա կասեմ։ Ուրեմն ուղեղի մեջ մի հատ նյութ կա, որի անունը գիպատալամուս, հա, մոտավորապես sense մի հատ անուն ունի։ Գիտեք ինչ են հայտնաբերել, երբ որ լեզուներով ես աղոթում, ինչ է լինում։ Այդ գիպատալամուսը սկսում է ինքը պատասխանատու է մարդու իմունիտետի համար։ Երբ որ սկսում ես Սուրբ Հոգով աղոթել, գիպատալամուսը սկսում է 40%-ով ավել իմունիտետի բան արտադրել։ Իմունիտետը 40%-ով բարձրանում է։ Էս էլ քեզի պատվաստում COVID-ի դեմ։ Հա? Ամեն։ Էս էլ քեզ պատվաստում COVID-ի դեմ։ 40%-ով իմունիտետը բարձրանում է, երբ որ լեզուներով աղոթում ես։ Զգում ես ինչքան է հեշտանում ապրելը Տիրոջ հետ։ Կամաց հասկանում ենք, չէ՞, ինչքան հեշտ է Տիրոջ հետ ապրելը։ Մարդիկ մտածում են, որ դառնեմ հավատացյալ, ո՞նց եմ ապրելու։ Ո՞նց եմ անելու։ Էս պետք է չանեմ, ես էսի չանեմ կմեռնեմ։
Էնի չանեմ կմեռնեմ, էնի չանեմ կմեռնեմ։ Այ մարդ, այդ դրանից որ մեկն է անես կմեռնես, ասեմ քեզ։ Այ որ չանես կապրես։ Բա ոնց չանեմ, հենա ասում եմ էլի կամանց։ Ուխտ արա։ Չես կարա ուխտ անես, հենց հարցակվում է խնդիրը քո վրա, մեղքը գալիս է դուրս ծեծում է, սկսի լեզուներով աղոթել։ Պողոս առաքյալը հիշում եք ինչ էր ասում։ Ասում է գոհանում եմ Աստծուց, որ բոլորիցս շատ եմ լեզուներով աղոթում։ Մենք նայում ենք, ասում ենք, այ մարդ, ես Պողոս առաքյալը կաշեի բեսմերտնին անցավ։ Ինչ անում են չի մեռնում։ Էլ գազաններն են արձակվում, վրան բան չեն կարում, քարկոծում են, գցում են գետին, հելնում գնում է։ Մի քանի անգամ ծեծեցին 40-ից 1 պակաս, ոչի բան չեղավ։ Էս ինչ զորություն է։ Վրից թաշկինակներ են տանում կամ դնում են հիվանդերի վրա ազատագրվում են։ Ում համար աղոթում է, բժշկվում է, էս ինչ զորություն է։ Հենա ասում է զորության գաղտնիքը։ Ասում է բոլորից շատ եմ լեզուներով աղոթում։ Իմունիտետը 40%-ով բարձրացել է, ոչի բան չի լինում, հոգևոր իմունիտետն է բարձրացել։ Ոչի բան չի լինում։ Ես մի ընկեր ունեի, իրա բերանը չէր փակվում։ Դու զգում էիր, դաշը որ կանգնած քեզ նայեմ ներսում աղոթում է լեզուներով։ Գիշերը կարող է քնած տեղից լեզուներով աղոթելով արթնանալ։ Մարդը առավոտից իրիկուն դրա համար նենց օծություն կար իրա վրա։ Առավոտից իրիկուն երբ հնարավորություն կա լեզուներով աղոթում էր։ Աշխարհի ամենաուժեղ անտիվիրուսն է։ Ամենաուժեղն է։ Ոչ մի վիրուս, հոգևոր վիրուս չի կարա քեզ կպնի, երբ որ տիրոջ անտիվիրուսով դու լցված ես։ Հա? Սուրբ Հոգին քո մեջ ամեն վիրուս սպանող հոգի է։ Սկսի աղոթել, ինչ մեղք հարձակվում է քեզ։ Փողոցով գնում ես, մեկը ինչ որ մեկը անհաջող մի հատ արտաքինով կանգնացնում է, աշկերտ փակի լեզուներով աղոթի գաստուր, ուղիղ, բայց իրա վրա չքշես։ Հա? Սկսի լեզուներով աղոթել։ Հիմա կասես աշկերը փակ քշել չի կարելի։ Մի վարքյան կարելի է, մինչև անցնես իրանից։ Հռոմեացիս 8:13։ Գիտեք ինչ է ասում Պողոս առաքյալը, որովհետև եթե մարմնավորապես ապրենք, կմեռնենք, բայց եթե հոգով մարմնի գործերը սպանենք, կապրենք։ Միակ ճանապարհը փրկության հոգով մարմնի գործերը սպանելն է։ Հոգին քո մեջ է։ Մեղքը հենց հարձակվում է, սկսի լեզուներով արագ աղոթել։ Կտենաս ոնց է սկսում կամաց հետ նահանջել այդ մեղքերից։ Ինչ մեղք ուզում է լինի։ Հենց որ գալիս է ասես ներսից այդ մեկ էլ ասում է, բա հիշում ես Անահիտը ոնց ոտը տրորեց։ Ու արդեն sense ներսից ատելությունն ասում է մի հատ չատենք իրան այդ ատենքի վրա սկսում ես խելոմադելո խդոլոմադել ֆեդելա մեկ էլ տենում ես փուքսը թողեց այդ ներվային որ sense բարձացել էր որ հեսա պետք է տրակեր sense իջավ հանգիստ մեկ է սուրբ հոգու ջրերը տարան քեզ դրանից լավ բան դրանից հեշտ տարբերակ ոնց պայքարեմ մեղքի դեմ Ուխտարա, եթե ռիշ չես անում ուխտ անես հանգարտ չխախտես, հենց մեղքը գալիս է լեզուներով աղոթի։ Եթե էդ էլ չի օգնում, ասում ես լավ է, չեմ էլ կարում սկի աղոթեմ, աղոթելս էլ չի գալի, ուխտ չեմ ուզում անեմ, աղոթելս չի գալի։ Գիտես ինչ արա, թուղթու գրիչը վերցու սկսի գրել, դու կասես ես ինչ ասում մեր հովիվը։ Հա, թուղթու գրիչը վերցու սկսի գրել։ Հենց սկսում ես մեկին նախանձել, գրիչը վեկալ ու սկսի գրել։ Ես ոչ մեկի չեմ նախանձում, ես պատկանում եմ Հիսուսին, ես մաքուր եմ, սկսի գրել, մի վախեցի, այդ հռչակում է։ Երբ որ դու գրում ես, մենակ դու չես կարդում։ Գրողը դու ես, բայց սա հոգևոր աշխարհը կարդում է։ Հա, գրի, ել չեմ ծխելու։ Գրի, ել չեմ խմելու։ Ել չեմ նախանձելու, ել ոչ մեկին չեմ ատելու։ Ես պատկանում եմ Հիսուսին։ Ես Քրիստոսի սեփականությունն եմ։ Գրի, դա գիտես ինչ ծիծաղալու չի։ Սա հավատքի քայլ է։ Երբ որ տենում ես այնեն չես կարող պայքարել, այսեն չես պայքարում, թուղթու գրիչը վերցու փորձի գրել։ Տես ինչքան բան կփոխվի մոտդ։ Սկսի գրելը։ Եթե կգրես կպրծնես, կտենաս բան չի փոխվում, գազած մի հատ կարթա բարձրաձայն։ Թող լսեն։ Որոշ անպատասխանոդու տարրեր, որ հարցակվել են քո վրա։
Թող լսեն ով ես դու, ումն ես։ Մի հատ լավ տեղ կա, շատ եմ սիրում այս տեղը։ Եսայի մարգարեության մեջ է, ուզում կարդամ։ Եսայի 44-րդ գլուխ 5-րդ խոսքը։ Տեսեք ինչ է ասում։ Սա պիտի ասի, ես Տիրոջն եմ, նա պիտի Հակոբի անունով կոչվի եւ մյուսը իր ձեռով պիտի գրի, Տիրոջն եմ ես։ Եվ Իսրայելի անունով պիտի մականվեմ։ Իր ձեռով ասում եմ, մյուսն էլ պիտի գրի, Տիրոջն եմ ես։ Զորություն կա դրա մեջ, երբ որ դու գրում ես։ Գրել գիտես ինչ է նշանակում։ Գրելը կնքելու նման մի բան է, պեչատ խփելու նման մի բան է։ Երբ որ դու գրում ես քո ձեռով, դու պեչատ ես դնում։ Այդ քո ասածների վրա փաստ ես սարքում։ Ոչ թե օթում ասма թրջունը եկավ տարավ խոս գրածդ, փաստ ես սարքում։ Հետո եթե հանգարց սատանան գալի ասում է, դու ոչ մեկի պետք չես, պապկայից անի այդ թուղթը, որ գրել ես ես Հիսուսի սեփականությունն եմ, ասա, այ անգրագետ կարդալ չգիտես։ Հեսա գրած է ես Հիսուսի սեփականությունն եմ։ Եթե ակնոցա պետք ակնոցն վերցու կարդա։ Գրի։ Եթե ուղ չես կարում անես, մեկ ալարում ես կամ հավես չես անում կամ չի ստացվում մոտդ լեզունով աղոթես, սկսի գրելը։ Ասում եմ մեկը իր ձեռով պիտի գրի, Տիրոջն եմ ես։ Գիտես հերիք է մենք նստենք ու մտածենք Տերը ինչ որ մեր փոխարեն պետք է մեր հարցերը լուծի։ Տերը մեր մեղքերի հարցերը պետք է մեր փոխարեն լուծի։ Տեր Աստված դե չեմ կարող այս բանից դուրս գամ։ Մի բան արա։ Բա ես ու դու ինչ անենք։ Ինքը իր անելիքն արել է։ Լավ կլինի վեր կանանք մեզ թափ տանք ու չթողենք երբ սատանան մեր կյանքում հաղթի։ Ամեն անգամ եւ դու ընկնում ես մեղքի մեջ, սատանան քո կյանքում հաղթում է։ Ինչի պետք է ես նենց ապրեմ, որ սատանան ուրախանա։ Արի նենց անենք, Տիրան պատեպատ տա, էլի։ Արի քո ամեն քայլից թող ինքը իրան պատեպատ տա։ Թե տրակելա թող սատանան ներվայնությունից տրակի, հա։ Եթե նեղվելա թող ինքը նեղվի։ Նախանձելա թող ինքը նախանձի։ Թող քեզ նայի սատանան ու նախանձի Աստծուն, որ քո նման երեխա ունի։ Հա։ Նայ ու ասի, բայց ոնց եմ քեզ նախանձում, ոնց սրան ձեռս ես տարար, այս լրիվ իմներ է, թող նայ ու նախանձի Աստծուն։ Հա, արի նենց անենք, թող իր այդ բացազական էմոցիաները իր գլխին գան։ Փոս փորողը փոսն է անգնում, չէ՞։ 6000 տարի է փոսա փորում մարդկության վրա։ Արի բրթենք գցենք փոսը իրան, էլի։ Ոչ մեկից կախված չի, ես քեզնից է կախված։ Ասում են մեկը իր ձեռով կգրի, Տիրոջն եմ ես։ Պիտի մենք փոխենք մեր մեղքի մակարդակը սիրելիս։ Հռոմեացիս 8:5-ը Որովհետև մարմնավոր լինողները մարմնի բաներ են մտածում, հոգևոր լինողները հոգու բաներ, որովհետև մարմնի խորհուրդը մահ է, հոգու խորհուրդը կյանք եւ խաղաղություն, որովհետև մարմնի խորհուրդը Աստծո դեմ թշնամություն է, որովհետև Աստծո օրենքին չի հնազանդվում եւ կարող էլ չի, եւ նրանք, որ մարմնով են, չեն կարող Աստծուն հաճելի լինել։ Եթե հետ կարդամ, գիտեք ինչ է ասում, եթե մարմնով ես շարժվում, դու տհաճ ես Աստծուն։ Նրանք, որ մարմնով են, ասում չեն կարող Աստծուն հաճելի լինել։ Ես լավ, ինչի պետք է նենց անեմ, որ Աստծուն տհաճ լինեմ։ Դե բայց դե զաթո ընկերներից դեմը տենց կարքին տղա է դուս եկա։ Զաթո ընկերուներից դեմը տենց լավ իրանց հետ են անուշիկի, եմ ասում ոսկորները լվացինք։ Ինչի պետք է ես ինչ-որ մեկին հաճելի լինեմ, Աստծուն տհաճ լինելու հաշվին։ 1000 տարի մնա ինձ պետք է։ Աշխարհում չկա տես մարդ, ում ես կուզեմ հաճելի լինեմ, ինչա թե Աստծուն տհաճ, բայց Աստծուն տհաճ լինեմ։ Ավելի լավ է Հիսուսը ասի ապրես բալես, սաղ աշխարհը քարերը վերցնի խփի գլխիս։ Ասեն ես ինչ արեցիր, բայց Հիսուսը ասի ապրես։ Գիտես ինչի, որովհետև վերջի հաշվով մեկն է ամբողջ երկրագնդում, տիեզերքում մեկն է, ում կարծիքը փոփոխական չի, այդ Հիսուսն է։ Ես ինչի ընկնեմ փոփոխական կարծիքների հետևից։ Եթե կա մեկը, ում կարծիքը մնայուն է իմ մասին։
ում մոտ տպավորություն ստեղծեմ են մարդկանց մոտ, ովքեր որ այսօր բարև, վաղը հոբի նման տրորեն անցնեն վրայովս։ Իմ ինչին է պետք։ Ժամանակավոր տպավորությունը փոխեմ հավիտենականի հետ, ես մաթեմատիկական թեքումով եմ սովորել, ավարտել, ես հաշվարկից լավ եմ։ Հաշվարկներից շատ լավ եմ։ Գիտեք, հասարակ հաշվարկ կա։ Ժամանակավորը 1000 տարի մնա ինձ պետք է հավիտենականի հետ փոխեմ։ Հասարակ հաշվարկ կա։ Ինչքան էլ ուզում եմ սիրուն լինի ժամանակավորը, ինչքան էլ ուզում եմ քաղցր տեսք ունենա ժամանակավորը։ Եթե մի բան ժամանակավոր է ու շատ արագ անցնում է, ես ինչի պիտի փոխեմ հավիտենականի հետ, որը որ մնայուն է միշտ իմ հետ ալնելու։ Դուք ասես, բայց այդ ժամանակավորը քաղցր է, եթե ժամանակավորը քաղցր է, ես դառը կուտեմ, բայց հավիտենական քաղցրը կուտեմ։ Եթե ժամանակավորը սիրուն է, ես գեշը կնայեմ, հավիտենական սիրունը կուզեմ։ Հա, եթե ժամանակավորը փափուկ է, ես չորը կընտրեմ, բայց հավիտենական փափուկի մեջ կմտնեմ։ Կապ չունի ժամանակավորը ինչ է, այդ բառը արդեն անհետաքրքիր է։ Եթե ժամանակավոր է, ուրեմն ժամանակի մեջ է, ուրեմն անցնելու է գնա։ Բայց այն ինչ Աստծո մոտ է, այդ հավիտենական է քո համար։ Դրա համար Հիսուսը, գիտեք, ինքը խոսքերը երկիր չէր շպրտում ուղղակի։ Այնպես չէր, որ ինքը ուզում էր աշակերտների դուրը գար, ուզում էր խելոք բան ասեր, որ ասեն, վայ ինչ խելոք վարդապետ ունենք։ Չէ, ինքը հավիտենական ճշմարտություններ էր ասում էր, ձեր համար գանձեր մի դիզեք երկրի վրա, որտեղ ցեցը գալի ուտում է, գողը գողանում է։ Ձեր համար ասում է գանձեր դիզեք երկնքում, դիզեք։ Դիզել գիտես ինչ է նշանակում։ Ոչ թե երկու կոպեկ փող ուղարկի երկինք։ Չէ, այնպես բաներ արա այս երկրի վրա, այնքան գործեր արա, որոնտեղ դեզի պես հավաքվի։ Դեզ, այն խոտի դեզը, ով գյուղերում եղել են, գիտեն խոտի դեզը ինչ է։ Դեզը հավաքում են։ Ասում է ձեր համար գանձեր դիզեք երկնքում, որ գնաս այդ դիզերը վայել ես։ Ոչ թե գնաս կողքի հայավան ասես մի տուկ խոտ կտաս ծմերը յոլա գնամ։ Չէ, գանձերը պիտի դիզես երկնքում, որտեղ որ հավիտենական է։ Դրա համար մեզ պետք է մեր մեղքի մակարդակը ամեն օր փոխենք, սիրելիս։ Մեզ պետք է փոխենք, մենք պիտի տարբերվենք։ Ես պիտի երեկվա գորից տարբերվեմ, եթե չեմ տարբերվում ամոթ ինձ։ Հա? Դու պիտի երեկվա Դավիթից, Արմենից, Կարենից, Սիմոնից տարբերվես։ Պիտի տարբերվես։ Եթե տարբերություն չկա, որտեղ երևա, որ ես Տիրոջն եմ։ Ուրիշ բան, եթե 100%-անոց սուրբ լներ, տարբերվելու տեղ չլներ, բայց եթե 100%-անոց սուրբ լներ, վաղուց քեզ երկինք էին տարել, ոչ մեկ ստե չէր պահի։ Դրա համար փոխվելու բան ունենք բոլորս էլ։ Ձգտեք սրբության, փոխի մեղքիդ մակարդակը, ինչքան դու այս ճահիճից բարձանում ես, հա, ինչքան բարձանում ես, այնքան պիտի մեղքիդ մակարդակը իջնի։ Այստեղ արդեն քո համար դաժե գիտես ինչն է մեղքը, ոչ թե այ ոնց անեմ ես ինչ մեղքը չգործեմ, այլ Տեր Աստված, թեկուզ մի վարքյանով, բայց ինչ վատ բան մտածեցի այն մարդու մասին։ Մի հատ Անտուն Թափառականի կողքով անցար, ասեցիր ինչ եղքին զզվելի է։ Այդի քո համար պիտի մեծ մեղք կլինի։ Արդեն ինչքան բարձանում ես Տիրոջ մեջ, արդեն այն թեթև մեղքը, որ ընդ ներքևում էդի չերել տենում, ըստեղ էդի արդեն մեծ մեղք կա քո համար։ Բայց նորմալ չի, որ 7 աստիճան Տիրոջ մեջ բարձացել ես, հələ շնության դեմ ես պայքարում, կամ կազինոյի դեմ ես պայքարում, կամ բամբասանքի դեմ ես պայքարում։ Մենք պետք է մեր մեղքի մակարդակը փոխենք, սիրելիս։ Դրա համար ես մի քանի խորհուրդ եմ քեզ ասել, 3 ասեցի, հա։ Ուխտարա, եթե չես կարողանում դեմն առնես, գնա ուխտարա Տիրոջ հետ, ասա Տեր ուխտ եմ անում, էլ չեմ անի։ Եթե ուխտիդ վրա վստահ չես, հենց մեղքը գալիս է սկսի Սուրբ Հոգով աղոթել։ Հենց գալիս է սկսի մի մտածի, հենց գում ես գայթակղություն եկավ, հեսա մեղք ես գործելու, սկսի արագ լեզուներով աղոթել։ Եթե տենում ես էլ չես կարող անես։ Հա դա չի ստացվում մոտս էլի։ Բռնել են չեն թողում աղոթեմ։ Գրի չվեկալ ձեռդ էլ չեմ բռնել։ Սկսի գրելը։ Ես սա չեմ անելու, ես Տիրոջն եմ, գրի, ժամերով գրի, մի մտածի, սկսի գրելը։ Մի որոշ ժամանակ հետո կտենաս, որ ձեռդ քոնը չի, արդեն ուրիշն է քո հետ գրում, Հիսուսն եկել է քո ձեռի հետ գրում է։ Այնքան բան կփոխվի։ Եթե դա էլ չես ուզում անես,
չգիտեմ, համենայն դեպս այն չի տարբերակը, որ գնաս ասես մեկը աղոթի պրծնես, հա, մի բան դու պետք է անես, եթե դա էլ չես ուզում անես, ուրեմն լավ հպարտ ես, ուրեմն քեզ մի հատ կարևոր բան է պետք, չորրորդը, հա, խոնարհվել է պետք, քեզ խոնարհվել է պետք, ուրեմն, ես կխնդրեմ փառաբանությունը գա, Սաղմոս 119-ում գիտեք ինչ է ասում, 119-ի 57 խոսքը, դեռ որ խոնարհված չէի, սխալվում էի, բայց հիմա քո խոսքը պահում եմ։ Երբ որ մարդը խոնարհված չի, ինքը գիտեք իր հպարտությունը թույլ չի տալի ընդունել իր բանկրոտությունը ու սկսում է արդարանալ։ Իմ մոտ չի ստացվում, էսել եմ փորձել չի լինում, էնել եմ փորձել չի լինում, թե կարաք մի բան արեք։ Ասում է դեռ որ խոնարհված չէի, սխալվում էի։ Քանի դեռ խոնարհված չէի, սխալվում էի։ Բայց հիմա քո խոսքը պահում եմ։ Գիտես ինչքան աճում ես Աստծու մեջ, այնքան պիտի խոնարհվես։ Այնքան պիտի խոնարհվես, որպեսզի մեղքերիդ հարցերը լուծես։ Հպարտ մարդը դժվար է կռվում իր մեղքերի հետ, որովհետև սատանան գալի ասում է, ապեր դու գիտես ինչ տղա ես։ Արխային, դա ի՞նչ է որ դու չթողես։ Երբ ուզես թողելու ես։ Գիտեք ինչքան հավատացել եմ տեսել, ասել եմ հովիվ ջան, դա գիտես ինչ է իմ համար, որոր ուզեմ էլ չեմ ծխի։ Որորն ուզեմ։ Դա հպարտ մարդ է, որը որ 20 տարի հետո էլ հանդիպես նույն բանն է ասելու։ Չէ, դու գիտեք ես ինչ բարերար եմ, ինչ բարի մարդ եմ։ Վայ, ես գիտեք ես բոլորին երբ ոնց ինչքան ուզեմ։ Ես հպարտ մարդիկ են։ Ասում է դեռ որ խոնարհված չէի, հա սխալվում էի։ Բայց երբ խոնարհվեցի, ասում է սկսեցի հասկանալ քո խոսքը։ Քո խոսքը պահում եմ։ Գիտես, մի բան եմ ուզում ասեմ, հեսա մենք աղոթք ենք անելու։ Ինչքան բարձանում ես, չէ՞ Աստծու մեջ։ Այնքան քո մեղքերը մեծանում են, այն որ փոքր ժամանակ չէր, փոքր չէր նկատում։ Եթե իր հարցերը չես լուծում, ինչքան բարձանում ես, ինքը մեծանում է ու սկսում է քո հարցերը լուծել։ Փուչիկը ոնց է, փուչիկի վրա, երբ որ փչած փուչիկի վրա մի հատ ֆլոմաստերով կետ ես դնում մի քանի հատ, իրանք չեն երևում, բայց երբ որ այդ փուչիկը 10 անգամ փչում ես մեծանում, այդ կետն էլ է մեծանում 10 անգամ։ Արդեն այդ կետը երևում է, մինչև այդ չէ երևում, որտեղ փուչուր կետ էր, բայց քանի փուչիկը մեծանում է, վրայի այդ սև կետը ինքն էլ է մեծանում։ Նույն ձևով մեղքն է, սիրելիս, եթե դու իր հարցերը չես լուծում, ինչքան դու բարձանում ես Աստծու մեջ, բարձանում ես ֆինանսների մեջ, քո մեղքը սկսում է մեծանալ, երևալ։ Են լսել եք, չի ասում են, այ մարդ այնքան լավ տան տղամարդ էր։ Այնքան լավ տան տղամարդ էր։ Փողերը շատացան, փողը փչացրեց։ Անառակի մեկն է դարել ու շատ ունկան։ Փողերը չփչացրին, այն ժամանակ այդ մարդը ներսում ուներ այդ մեղքը։ Պրոստը իր վրա բանի տեղ դնող չկար, իրան, որովհետև 50 տարեկան փորիկով ձաձա է։ Բայց երբ որ փողերը շատացան, արդեն մարդիկ իր փորիկին չեն նայում, 18 տարեկան աղջիկները իր դրամապանակին են նայում։ Ու կյանքը փոխվում է իր դեպի վատը, որովհետև այնտեղ, երբ որ փողը չկար, հələ այդ ֆինանսների դատարկության ժամանակ այդ մեղքի այդ հարցերը չէր լուծել։ Պրոստը հնարավորություն չկար ներում ամեն ինչը։ Ինչքան աճում ես, այնքան ուռում է կեղտը։ Այնքան պարզ է դառնում, այնքան դուրս է գալի։ Դրա համար փողը չի մարդուն փչացնում, փողը բացահայտում է, թե ով է ինքը եղել մինչև այդ։ Հա? Իշխանությունը չի փչացնում մարդուն, իշխանությունը բացահայտում է, թե այդ մարդը մինչև այդ ով է եղել։ Ինչքան մեծանում ես փուչիկի նման, այնքան այն կետը դառնում է մեծ նշան։ Մենք այսօր աղոթք ենք անելու, սիրելիս։ Բոլորդ էլ համենայն դեպս մեծ մասը ինձ թվում է ցանկություն ունեք բարձրանաք Տիրոջ մեջ, ծառայության մեջ ավելի բարձրանաք։ Ու գիտես ինչքան դու բարձրանաս, այնքան մեղքերդ սկսում են աշխատել քո դեմ։ Ես հովիվներին միշտ ասում եմ, նոր բարձրացող հովիվներին ասում եմ, մարդիկ կան, որ կանչում եմ, ասում եմ անգամ, ասեմ լսի, քո մոտ էս կա։ Հիմա դա չի երևում։ Բայց երբ որ քո եկեղեցին կլինի 500, 1000, 5000 հոգի, էդի քո տունը քանդելու է։
Եթե հիմա դրա հարցերը չլուծես։ Հիմա չի երևում, որովհետև փոքր է, դու ես փոքր։ Բայց Տերը բարձրացնելու է քեզ։ Եթե ընդ դրա հարցերը չլուծես, այստեղ ինքն է քո հարցերը լուծելու։ Նույնը ծառայությունն է, դու Աստծո մեջ բարձրանում ես, այնտեղ այդ խնդիրի հարցերը չլուծես, այստեղ ինքը քո հարցերը լուծելու է։ Ես կխնդրեմ ոտքի կանգնենք։ Հայտնություն 3:12-ն եմ կարդում։ Ով որ հաղթում ասյուն կանեմ նրան իմ Աստծո տաճարում, եւ այլևս դուրս չի գնա, եւ նրա վրա կգրեմ իմ Աստծո անունը, եւ իմ Աստծո քաղաքի անունը, այն նոր Երուսաղեմի անունը, որ իջնում է երկնքից, իմ Աստծոց, եւ իմ նոր անունը։ Նա քանի հատ անուն ա ուզում Աստված մեր վրա գրի։ Ես կյանքում ոնց էլ ապրեմ, աշխարհի ամենահարուստն էլ որ լինեմ, մի հատ գոռ ավրես գրած ելնելու, ավել բան գրած չի լինելու։ Հա? Շատ ազգանունս գրվի, շատ որոշ մարդիկ անուն հայրենունով ինձ դիմեն։ Բան չի փոխվել, այդ մի անունս է գրած ելնելու։ Ասում ով որ հաղթի նայի քանի հատ անունա պատրաստել։ Տես, ստե դու ես գրում Տիրոջն եմ ես։ Այնտեղ ասма կգրեմ իմ Աստծո քաղաքի անունը, Աստծո անունը, իմ նոր անունը։ Այնտեղ Աստված իր ձեռով է քո վրա գրելու։ Ստե դու գրում ես Տիրոջն եմ ես, երկնքում Աստված գրելու է իմն է ինքը։ Զգում ես ինչ է կատարվում։ Զգում ես ինչ զորություն ունի քո ձեռը, որ ստե բան է գրում։ Տիրոջն եմ ես։ Ով որ հաղթի, ասма ես էլ իր ճակատին կգրեմ իմ սեփականություն, Հիսուսի սեփականություն, նոր Երուսաղեմի քաղաքացի։ Համեցի ներս։ Պրոպուսկ պետք չի լինի, որ կարտա Մոսկվիչա պետք չի լինելու, որ մտնես Երուսաղեմ, ճակատիդ գրած ալնելու։ Որ փողոցով եք քայլես, գնաս կողքի գյուղը, տենալուն ասեն Երուսաղեմի քաղաքացի է։ Երկնային, հա։ Այս իրական բաներ է, էսի հեքիաթ չի։ Այսքան հասկանում ենք այդ իրականա, այնքան էժանանում է այս իրականությունը, բայց քանի դեռ դու այն իրականությունը չես գիտակցել, այս իրականությունը քո համար վերջն է։ Բայց սրանից չօգտվեմ, նրանից չոք, հələ բանայեք ես ինչ կյանքա, բա ո՞նց սրա մեջ չլնեմ։ Գիտես այդ ինչի է, որտեվ այն իրականությունը չես ճանաչել։ Բայց եթե այն իրականությունը ճանաչում ես, ասում ես, գնա, եթե հնարավորություն կունենաս մի հատ միլիարդատեր պապիկի, որ հեսա մահանում է։ Գնա հետը խոսա երկու բառ։ Հոգնած, ոչ մի բան իրան հետաքրքիր չի, դատարկ մարդ մեռնում է։ Մեռնում է դատարկ մարդ։ Ես մի մարդ գիտեմ, որ շատ մեծ կարողություն ուներ, քաղցկեղ էր։ Ընկերները գնացել են իրաց տուն, ընկերն է ինձ պատմել, ասում է գոր նստած է, բերանը բացել է ու հայհոյում է այդ ամեն ինչը ինչ ունի։ Հայհոյում է, ասում է հասկանում եք, մեռնում եմ։ Ինչի պետք է հասնես անկողնիդ այդ վերջի անկողնի րոպեին նոր հասկանաս, որ մեռնում ես ու այդ բան չես տանում։ Բայց Տերը ասում է, լսի, քանից տե ես, ինչ կարաս հավաքի տար։ Որ գնալուց չասես մեռնում եմ, ասես գնում եմ։ Գնում եմ տուն։ Տարբերություն կա մեռնում ես, թե գնում ես տուն։ Երբ որ տուն ես գնում, ես որ Հայաստան եմ գնում, գիտեք ինչ, լրիվ ուրիշ զգացում եմ, որովհետև տուն եմ գնում։ Այդ զգացումը պետք է լինի երկինք գնալուց, ոչ թե մեռնում եմ։ Մնաք բարով, ես գնում եմ։ Գնում եմ տուն։ Գնում եմ Տիրոջ մոտ, հաղթանակած։ Դրա համար ինչ ենք անում։ Հիմա աղոթելու ենք, սիրելիս, որ ամեն մեկս իր մեջ քայլ անի, որ փոխի իր մեղքի մակարդակը։ Իր մեղքի մակարդակը փոխի։ Եթե քո համար առաջ են պուջուրիկ են թեթևիկ քո մտածած մեղքերն էին, մեղքեր չէին, հիմնական շեշտը դրեր նրա վրա, որ էլ սուտ չասես, մակարդակդ փոխի, սուտից սկսի զզվել, էլ չմտածես դրա մասին, ամոթա 20 տարվա քրիստոնյան ստի հետ կռիվանի, բայց 20 տարին ինչ ես արել, քեզ հիմա պետք է կռիվանես, այն թեթև մեղքիկների հետ, որոնք որ չեիր նկատում, որ դու ունես, հա, ամեն մեկը Իրանը ունի, ես չեմ կարող ասեմ, մեզ լսողներից ամեն մեկը Իրանը ունի, ամեն մեկս իր կռվի դաշտը ունի, ամեն,
Բայց պետք է այդ մակարդակը կամաց փոխվի։ Չի կարելի 20 տարի նույն մեղքի հետ կռիվանել, 10 տարի նույն մեղքի հետ կռիվանել։ Արի աղոթենք։ Երկնային Տեր, դու գիտես ամեն մեկի սիրտը, դու գիտես ամեն մեկի թուլությունը, դու գիտես ամեն մեկի այդ բաց դռները։ Ես խնդրում եմ փառավոր արքա հիմա ամեն մեկիս համար, խնդրում եմ մեզ դիտող ամեն մարդու համար Տեր, խնդրում եմ որ օգնես ամեն մեկին փոխի իր մեղքի մակարդակը Տեր, որ իր համար Տեր այն մեղքերը, որոնց հետ կռվում էին Տեր, միաշճան բարձանա ու դրանք մնան անցյալում Տեր, էլ չմտածի դա լինի լուծված հարց Տեր արքա, որ այն մեղքերը այն փոքր անգամ որ չեր էլ նկատում, ինքը իր համար դրանք այսօր դառնան կռվի թեմա Տեր։ Հիսուսի անունով օգնի ամեն մեկին մի քայլ բարձանա դեպի քեզ ու մի քայլ իջնի մեղքերի հետ հարաբերություններում Տեր։ Հիսուս Քրիստոսի անունով խնդրում եմ օգնես ամեն մեկին այստեղից Տեր։ Ամեն մեզ լսողին դուրս գա հաղթող իր մեղքերի հետ կռվում Տեր։ Հիսուսի զորավոր անունով օգնի քո եկեղեցին Տեր կանգնի սուրբ ու անարատ քո առաջ։ Օգնի քո եկեղեցին Տեր բարձրանա քո կամքի մեջ ու իջնի սատանայի հետ ամեն տեսակ պիղծ հարաբերությունների մեջ Տեր։ Հիսուսի զորավոր անունով օրհնում եմ իմ քուր եղբայրներին, հանձնում եմ քո ձեռքերը Տեր, ու ուրչակում եմ երկնայինը իրանց կյանքում, ով որ ուխտի կարիք ունի թող ուխտ տանի Տեր, ու մոտ որ լեզուները փակ են թող բացվի որ կռվի լեզուներով Տեր, ով որ Տեր կարիք ունի գրելու որպեսի գրի, կարդա ու հռչակի, թող գնա ու սկսի գրել Տեր, ով որ խոնարհվելու կարիք ունի, ում հպարտությունը խանգարում է այդ ամեն ինչի մեջ գնա, օգնի իրան խոնարհվի Տեր արքա։ Ես օրհնում եմ քույր եղբայրներիս հանձնում քո ձեռքերը, ուրչակում եմ երկնային լուծում ամեն մեկի կյանքի համար։ Հիսուսի զորավոր անունով։ Ամեն։ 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 Բարև սիրելի քույր եւ եղբայրներ, Տերը օրհնի ձեզ։ Դու նոր լսեցիր Աստծո խոսքը, լսվեցիր Աստծո խոսքով։ Եվ եթե դու առաջի անգամ ես այսօր, ես ուզում եմ, որ դու քո կյանքում մի հատ շատ կարևոր որոշում կայացնես սիրելիս։ Դու հիմա կասես, այս ինչ որ խոսքեր լսեցի, ինձ լավ զգացի, ինչ որ բաներ ոնց որ փոխվում է մոտս, բայց ամենակարևորը գիտես որն է, որ կյանքդ փոխվի եւ նվիրվի Հիսուսին։ Դրա համար ես ուզում եմ քո համար մի տեղ կարդամ Աստվածաշնչից, որը գրած է Հռոմեացիս 10-րդ գլխում 9 եւ 10 խոսքերով։ Գրված է այսպես. Պողոս առաքյալը դիմում է Հռոմի եկեղեցուն ու ասում. որովհետև եթե բերնովդ Հիսուսին Տեր դավանես եւ սրտումդ հավատաս, թե Աստված հարություն տվեց նրան մեռելներից կապրես, որովհետև սրտով հավատում ենք արդարանալու համար, բերնով դավանում ենք փրկվելու համար։ Պողոս առաքյալն ասում է, եթե դու սրտումդ հավատաս Հիսուս Քրիստոսին, որ հարություն է արել եւ շուրթերովդ դավանես իրան, որպես Տեր ու Փրկիչ կփրկվես։ Եթե դու առաջ անգամ ես նայում այսօր ծառայությունը, ես քո համար հատուկ խոսք ունեմ ցելես։ Այսօր եկել է ժամանակը, որ դու շուրթերովդ Հիսուսին Տեր ու Փրկիչ ընդունես։ Դա կոչվում է փրկության աղոթք, ապաշխարության աղոթք, որովհետև նույն խոսքի մեջ Պողոսը շարունակում է ասում, որովհետև Գիրքը ասում է, ամեն ով որ հավատա նրան չի ամաչի։ Եվ եթե դու այսօր հավատաս ու ընդունես Հիսուսին Տեր ու Փրկիչ, դու չես ամաչի, որովհետև մյուս խոսքի մեջ ասում է, որովհետև ամեն ով որ Տիրոջ անունը կանչի, կապրի, դու կապրես սիրելիս, դու եթե ընդունես Հիսուսին Տեր ու Փրկիչ, քո անունը գրվի կյանքի գրքում, դու մահից կտեղափոխվես կյանք, որովհետև կյանքը Հիսուսի մեջ է սիրելիս։ Դրա համար ես խնդրելու եմ այսօր քեզ իմ հետ մի աղոթք անես։ Գիտես, աշխարհի ամենահաղթական աղոթքն է դա, որովհետև աշխարհի ամենամեծ հաղթանակը դա Հիսուսի ոտքերի մոտ պարտվելն է, երբ որ գալիս ես ու ասում ես Հիսուս կյանքս քեզ եմ տալիս։ Այսօր այդ աղոթքն եմ ես ուզում դու անես։ Դրա եթե պատրաստ ես իմ հետ ուղղակի կրկնի այն խոսքերը, որ ես հիմա կասեմ։ Ասա երկնային արքա, ես գալիս եմ քո առաջ։ Հիսուս Քրիստոսի անունով։ Սիրելի Հիսուս, ես ներողություն եմ խնդրում իմ արած բոլոր մեղքերի համար եւ հրաժարվում դրանցից։ Ես հավատում եմ Հիսուս, որ դու խաչվեցիր, մահացար եւ երրորդ օրը հարություն առար ինձ մեղքերից ազատելու համար։ Այսօրվանից իմ կյանքը քեզ եմ տալիս։ Խնդրում եմ, մաքրի ինձ իմ մեղքերից, լվա ինձ, սրբի ինձ եւ մկրտի ինձ քո սուրբ հոգով։ Այսօրվանից դու ես իմ Տերը ու իմ Աստվածը։ Հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու։ Ամեն։
Ամեն փառք Աստծուն սիրելիս։ Եթե դու ես աղոթք արեցիր, Աստվածաշունչն ասում է, եթե մեկը հավատքով ես աղոթք անում, իր անունը գրվում է կյանքի գրքում։ Այսօր դու ասեցիր հոգևոր աշխարհին, ես էլ չեմ ուզում ապրեմ մեղքի համար, ես ընդունում եմ Հիսուսին ու ուզում եմ ապրեմ Հիսուսի համար։ Դա կոչվում է փրկության աղոթք։ Տերը օրհնի քեզ, թող Աստծո փրկությունը քո հետ լինի, թող Աստծո օծությունը իջնի քո վրա ու ազատի ամեն կապանքից, ցավից ու հիվանդությունից ու լցնի իր փառքով։ Այսօրվանից դու Տիրոջ զավակ ես, պահի փրկությունը, պահի սրբությունը եւ կհանդիպենք երկնքում։ Աստված օրհնի քեզ, շնորհավոր։